Ստոկհոլմի Խաղաղության միջազգային հետազոտությունների ինստիտուտի 2026 թվականի ապրիլյան զեկույցի համաձայն՝ Հայաստանն ու Ադրբեջանը հայտնվել են աշխարհի ամենաբարձր ռազմական բեռնվածություն ունեցող 10 երկրների շարքում։ 2025 թվականի արդյունքներով Հարավային Կովկասի երկու հանրապետություններում ռազմական ծախսերի մասնաբաժինը ՀՆԱ-ի մեջ զգալիորեն գերազանցել է համաշխարհային միջինը։ Համաշխարհային վարկանիշում Ադրբեջանը զբաղեցրել է 6-րդ հորիզոնականը՝ պաշտպանությանը հատկացնելով ՀՆԱ-ի 6,5%-ը, դրան անմիջապես հաջորդում է Հայաստանը 7-րդ տեղում, որի ռազմական ծախսերը կազմել են ՀՆԱ-ի 6,1%-ը։ Վերլուծաբանները նշում են, որ Ադրբեջանը նաև մտել է այն երկրների ցանկը, որտեղ մեկ տարվա ընթացքում ռազմական բեռնվածության ամենակտրուկ աճն է գրանցվել՝ 1,4%-ային կետով։ Հարավային Կովկասի տնտեսությունների միլիտարիզացիայի մակարդակն այժմ համադրելի է ակտիվ հակամարտության գոտիների հետ։ Համեմատության համար 2025 թվականին ամենաբարձր ցուցանիշներն ունեցել են Ուկրաինան, Ալժիրը, Իսրայելը և Ռուսաստանը։